Փաստը գրում է, մինչև մամուլը վերջին օրերին քննարկում է ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանի զինված ուժերի հետ կապված հայտարարությունը, թե զինվորները առաջին գիծը հազիվ են պահում, պայմանագրայինները սեր ունեն խմիչքի հետ եւ այլն, բանակի հետ ասոցացվող հերթական գործիչն է անչափ տարակուսելի հայտարարություն արել։ Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը երեք պատասխանելով հարցին, թե բանակցություններում ուժեղ դիրքերից հանդես գալու ու պատերազմ թույլ չտալու համար արդյոք մեր բանակը անհրաժեշտ հզորությունը ունի, նշել է, որ չի ցանկանում անդրադառնալ բանակի ներքին խոհանոցին, սակայն բանակի հզորությունները բավարար չի համարում։ Առնվազն տարօրինակ են նման հայտարարությունները, հատկապես պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի ավելի վաղ արված հայտարարությունների ֆոնին, որ մեր բանակը ոչ միայն ի վիճակի է պաշտպանել երկրի անվտանգությունը, այլև խնդիրներ լուծել հակառակորդի թիկունքում։ Ակնհայտ է, որ բանակի թեման տարբեր անձանց բերանով անհարկի շահարկումների առիթ է դառնում, որն իսկապես մտահոգիչ է, անկախ դրանց դրդապատճառներից, շեշտում է Թերթը։ Հրապարակը գրում է, որ 2020 թվականի նախագահական ընտրություններին ընդառաջ Արցախում նախընտրական աժիոտաժը սկսված է։ Վերջին օրերին գրասենյակներ են բացում նախագահի հավանական թեկնածուներ Արցախի նախկին վարչապետ Արայիկ Հարությունյանն ու ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Թերթի աղբյուրի փոխանցմամբ Բալասանյանի Ստեփանակերտում գտնվող կենտրոնական գրասենյակում մարդաշատ է, սակայն ամենամեծ թիմն ու գրասենյակը ունի Արայիկ Հարությունյանը, և հենց այս երկու թեկնածուների միջև էլ ծավալվելու է հիմնական մրցակցությունը։ Սամվել Բաբայանի թեման փակված են համարում, քանի որ մոտ մեկ ամիս Արցախում մնալուց հետո նա կարծես թե հրաժարվել է սահմանադրական փոփոխության գործընթացի մտադրությունից, որն Արցախում չբնակեցված անձին թույլ կտար առաջադրվել, գրում է Թերթը։ 168 ժամը գրում է, օրեր առաջ Ռուսաստանյան Եդինայա Ռոսիա կուսակցության և ԵՏՄ ևս 7 երկրներից կուսակցությունների ներկայացուցիչներ մասնակցել են Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի հրավերով Երևանում անցկացված Եվրասիական համաժողովին։ Հատկանշականն այն է, որ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից կամ խորհրդարանական իմ քայլը խմբակցությունից որևէ ներկայացուցիչ հրավիրված չի եղել այդ համաժողովին, ոչ մասնակցի, ոչ հյուրի և ոչ էլ անգամ դիտորդի կարգավիճակով։ Սա ըստ էության կարևոր մեսիջ է, որովհետև կուսակցական կապերը մշտապես օգտագործվել են պետական կապերի առաջխաղացման, հարաբերությունների ձևավորման համար, և այն փաստը, որ և պաշտոնական, և ոչ պաշտոնական ձևաչափերում շփումը վարչապետ Փաշինյանի կուսակցության հետ փաստորեն բացակայել է ռուսների կողմից, ևս մեկ անգամ վկայում է այն մասին, որ որքան էլ նոր իշխանությունները հակառակի մասին են թմբկահարում, այնուամենայնիվ ռուսների հետ հարաբերություն ներում մեղմ ասած լրջագույն խնդիրներ կան, գրում է Թերթը։ Ժողովուրդը գրում է, որ սահմանադրական դատարանը 3 սահմանադրությանը համապատասխանող է ճանաչել ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 2018 թվականի հոկտեմբերի 2-ին ընդունված աղմկահարույց փոփոխությունները։ Թերթը հիշեցնում է, թե այս օրինագծի ընդունումը ժամանակին ինչպես փոթորկեց քաղաքական դաշտը, դառնալով դրամատիկ իրադարձությունների պատճառ։ Ըստ օրինագծի, եթե ազգային ժողովի նիստը շարունակելու խոչընդոտ կա, ազգային ժողովի նիստը պետք է ընդհատվի, ոչ թե համարվի չկայացած։ Կարծիք կար, որ դրանով այն ժամանակ մեծամասնությունը տեսականորեն փորձում էր խոչընդոտել վարչապետի հրաժարականից հետո ազգային ժողովի արտահերթ ընտրությունների անցկացման գործընթացը, երբ պարզ դարձավ, որ հանրապետական Բարգավաճ Հայաստան դաշնակցություն խմբակցությունները արտահերթ նիստում կողմ էին քվեարկել այս նախագծին, վարչապետ Փաշինյանի կոչով ազգային ժողովի մոտ հավաքվեց մի հսկա բազմություն, շրջափակելով օրենսդիր մարմինն ու գերեվարելով պատգամավորներին։ Այս նախագծին կողմ քվեարկելու համար Փաշինյանը իշխանությունից վտարեց Բարգավաճ Հայաստանին ու դաշնակցությանը, ստորագրեց այդ կուսակցությունների քվոտայով նախարար նշանակված անձանց ազատելու մասին նախագահին ուղված առաջարկը, հիշեցնում է Թերթը։ Փաստի տեղեկություններով մայիսին կայանալիք քաղաքացիական պայմանագիր կուսակցության համագումարում ընդունվելու է կուսակցության նոր ծրագիրը։ Թերթի աղբյուրի փոխանցմամբ ԿՊԱ-ականները փորձում են ծրագիրը հարմարեցնել որևէ դասական գաղափարական հոսանքի,
թեպետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Իզմերի դարաշրջանը անցել է, բայց իրականում առանց դրանց էլ կարծես հնարավոր չէ և ստիպված են որոշ փոփոխություններ անել կուսակցության ծրագրում, որ կարողանան գոնե ֆորմալ առումով որոշակի գաղափարախոսական ուղղության մոտեցնել, որն ավելի հոգեհարազատ է քաղպայմանագրի դիրքորոշումներին ու սկզբունքներին։ Թե կոնկրետ գաղափարական ինչ ուղղությամբ կարվեն այդ փոփոխությունները, թերթին դեռևս չի հաջողվել պարզել։ Հրապարակը գրում է կառավարության կառուցվածքի փոփոխության փաթեթը ընդունվելուց հետո որոշ նախարարություններում ներսիմային գզվրտոցը սրվել է փոխնախարարների շրջանում։ Բանն այն է, որ որոշ նախարարություններ վերակազմավորվելու են, միանալու են մյուսներին, մասնավորապես մշակույթի, սպորտի նախարարությունները, կրթության և գիտությանը և նոր ստեղծվող սուպերնախարարությունն ունենալու է մեկ նախարար ու ոլորտային փոխնախարարներ։ Այսինքն գործող փոխնախարարներից միայն մեկն է մնալու պաշտոնին, նկատում է թերթը ու հավելում. Որոշ տեղեկություններով հատկապես բուրն պայքար է ընթանում մշակույթի փոխնախարարներ Նազեն Ղարիբյանի ու Տիգրան Գալստյանի միջև։ Վերջինս հույս ունի, որ տիկնոջ շուրջ բարձրացած աղմուկը կտա իր արդյունքը և ինքը կդառնա սուպեր նախարարության մշակույթի գծով փոխնախարար։ Ի դեպ նա փոխվարչապետ Տիգրան Ավինյանի հետ ջերմ հարաբերություններ ունի, պայքար է գնում նաև կրթության գծով փոխնախարարների միջև, հիմա նրանք երեքն են, որից երկուսը կին, նշում է թերթը։